ca grăsăieg. Adică când am mai chip grăsăieg, mușii în schedronul, vă rog poșune, taron, muș, turăberean, aina, silițian, tom, că pe să ne gândim որտեղ նաև կազմակերպած են 10-10-ներ, ոչ թե դպրոց, այլ 10-10-ներ, տարածքով է դրամատրել, իրենք են իրենք, բոլորը իրենք են անում, կան նաև բարերարներ, ոգևոր ֆինանսավորներ. Եվ հենց նոր խոսեց մի թեմայի շուրջ, ինչպես ամենտեղ, այնպես էլ Մուշում, բնականաբար կան մարդիկ, որոնք ասենք այլ գործունեությամբ են զբաղվում, դրա մասին ես չեմ ուզում, բայց քանի որ խոսեց, բացատրեմ ինչ է կատարվում. Մուշում կա գերեզմանատուն, մոտ 8000 քառակուսի մետր ուրեմն տարածք, որտեղ ամփոփված են հայերի աճում։ Նաև կա Գևորգ Չավուշի գերեզմանը, որը աճում ամփոփված է հենց այդ գերեզմանատունը։ Բազմիցս մենք եղել ենք այդտեղ, խնդրին քաշ ծանոթային և ուրեմն խնդիրը հետևյալն է, երբ որ որոշում կայացրեց, որ արժևորենք գերեզմանատունը, որտեղ շատ կարևոր է հենց իրենց համար, որտեղ տեսեք արմատների վերադառնալու համար բազմուցս հարց են տվել, բավոր մենք հանգարցել ինչ-որ մահանակ մեզ որտեղ են տարել, որտեղ իսլամական գերեզմանոցը դա խնդիր է, մի իրենց չեն տողելու, որպես քրիստոնյաներ այդտեղ ուղարկի ուղարկավորություն կատարեն։ Եվ մենք որոշեցինք, որ այդ թեման պիտի զարգացնել և ասել նրան, որպեսզի այդ գերեզմանատունը օրինական փաստաթղթով վերադարձվի հայերին, իսկ նրան միակ ասենք օրինական տերը կարող է լինել հայկական համայնք, այն ձևավորված համայնքը, որ ունի կնիք, ունի գրանցում պետական և այլ և այլ։ Կան մարդիկ, որոնք որ փորձում են հերոսանալ, փորձում են ասենք ավելորդ ինտրիգներ ստեղծել, մեկը ասում է քարը տանել մենեն Չավուշի, մեկը ասում է գիտեք, ես բոլորը հատկապես Թուրքիայում պետք է արվի բոլորը օրինական ճանապարհով, որի ճանապարհով կա։ Հիմա այդ ուրեմն գերեզմանատունը դատական պրոցեսի մեջ է իշխանության հետ և ոչ թե կոնֆլիկտ կա, կոնֆլիկտ չկա, կա դատական պրոցես, որպեսզի կարողանան հիմնավորել, երբ դա օրինական տերը դառնա ասենք հայկական համայնքը, այդ գործընթացը ավարտելուց հետո միայն կմտածենք ցանկապատելու և ասենք այդ գերեզմանը արժանանալու մասին, որտեղ իսկապես շատ կարևոր խնդիր է։ Հիմա պարոն Հայրետի Ասլանը, մեր Հայկը, մենք Հայկ ենք ուչում, Հայկը ասաց, որ կան մարդիկ, որոնք արդեն այդ պատրվակով ինչ-որ երկրից երկիր գնում, ինչ-որ դուարներ են որոնում, իլուր աշխարհի, իլուր հայ ժողովրդի հայտարարում են, որ եթե նման հարց է լավ, մենք ինքներս կհայտարարենք, որ ուրեմն մեր հերոսի, մեր ազգային հերոսի Գևորգ Չավուշի գերեզմանը ուրեմն պատրաստելու համար հարկավոր են միջոցներ, նոր այդ ժամանակ կդիմենք հանրությանը, առայժմս նման խնդիր չկա, ասացի սա է, որ այդ հարցերը կանոնակարգվելու է հենց համայնքի կողմից, համայնքի կողմից իրենք կդիմեն, իրենք մենք էլ մեր մասնակցությունը կունենան, եթե նույնիսկ պետք լինի, նույնիսկ հարցանը պատրաստեն, կտանեն, կտեղադրեն, ոչ մի խնդիր չկա, բայց դա բոլորը պետք է արվի, ուրեմն այսօրվա սահմաններով, Թուրքիայի օրենքների սահմաններով, որտեղ այդ ճանապարհը կա, այսինքն համապատասխան փաստաթղթեր, թույլտվություններ, բան, բոլորը պիտի արվի, կան մարդիկ, որոնք փորձում են շրջանցել, թե մենք տեսանք ինչ արի, ինչ արի, այդ բաներից պիտի դուրս գա, մեր Հայկի ասածը դրա մասին էր, երբ ոչ միայն Մուշում, այլ նաև այլ քաղաքներում, որտեղ արդեն կան իսկապես այսպես շեշտված հայկական համայնքներ, շեշտված կրկնումը, որով ձնագնդի պես օր-օրի մեծանում են, նորից ծագում են նմանատիպ խնդիրներ։ Մեր խնդիրներն է այդ խնդիրների մեջ չխառնել առաջ, ես օրինակ միշտ ձերծ եմ պահում մեզ, որպեսզի այդ իրաց ներքին խնդիրները, բայց նաև դրա այդ միասին պիտի օգնենք, որպեսզի ամուր համայնքներ ունենանք, որպեսզի հետագայում մենք կարողանանք որպես բազային կառուցել դրա վրա ինչ-որ հաշվարկներ անել, հա՞։ Խնդիրը դրանում է կայանում, ասել, որ հատ-հատ բոլորը համատականություններ են, մի բան պիտի հաշվի առնենք մենք այն հայ ժողովրդի այն հատվածը, ովքեր որ ապրել ենք մեր, ասենք, ուրեմն կանոնակարգված երկրում և ստացել ենք համապատասխան ուսում, կրթություն, շրջապատ, մի խոսքով ամեն ինչ, պետք է հատկապես շատ ուշադիր լինենք այս մարդկանց նկատմամբ։ Եթե անցյալ տարի պայմանով ունենք, որ դրա մասին չխոսեք, իրանք խոսեցին, առաջինը դրա ես խոսում, գիտեք, որ չեն ասում մի արա, ուրեմն արա,
Սենց ասեմ։ Հենց կասեմ, չէ, ստոպ, այստեղ պիտի կանգառես, ու մտածեմ, կանգառել թե չէ, բայց հենց էլ զման չեն ասեմ։ Չէ, դա զման չկա, ընդհակառակը, ասենք, ոնց որ թե ինձ միշտ թվում է, թե ինչ որ Աստված ուղղորդում է կամ ես կոմեդով կամ ես մարդուն Աստված ուղարկեց, որպեսզի մենք ասենք շփվել կամ ինչ որ մի նոր ծրագրի մասին մտածեն, բայց բանից պարզվում է, որ չեն ասում իրար, ուրեմն նշանակում է կարելի է գնել առաջ։ Շատ լավ, շնորհակալ եմ։